իրավական շաբաթ։ Նախատեսվում է կրճատել ամանորի ոչ աշխատանքային օրերը։ Ինչ է սպասվում։ Հարևանային իրավունք, ինչ նոր կարգավորումներ է նախատեսում քաղաքացիական օրենսգիրքը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը նախորդ նիստին հավանություն տվեց տոների եւ հիշատակի օրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու եւ ամանորի տոնական օրերը կրճատելու վերաբերյալ օրինագծին։ Թե ինչ փոփոխություններ են նախատեսվում, մանրամասները պարզել է Ալիսա Չիլինգարյանը։ Դեկտեմբերի 14-ին կառավարությունը հերթական նիստի ժամանակ հաստատեց նախածննդյան օրերի քանակը կրճատելու մասին որոշման նախագիծը։ Այն օրի մեջ կմտնի 2018 թվականի հունիսի 1-ից, իսկ մինչ այդ պետք է ընդունվի ազգային ժողովի կողմից։ Օրենքի նախագծով նախատեսվում է, որ սկսված 19 թվականի հունվարից ամսի 3-ը, հունվարի 3, 4 և 5-ը ըստ օրացույցային օրացույցի սահմանվելու աշխատանքային օր, որպես խնդրում եմ հաստատել։ Առարկություն չկա։ Շատ լավ։ Նախագծի նպատակն է ապահովել պետական համակարգերի նորմալ կենսագործունեությունը։ Փաստաբան Կարեն Մեժլումյանի կարծիքով սրա անհրաժեշտությունն այնքան էլ չկա, սակայն այն ինչ որ չափով կարող է հանգեցնել բնակչության բյուջեի տնտեսմանը։ Եթե գալիս ենք գործարարությանը, հենց առևտրային կազմակերպությունները, միգուցե հատկապես սննդի առևտրով զբաղվողները կարող է այդ առումով մի քիչ գերշարունակ չստանան, որովհետև մարդիկ երկու օրվա համար տոնական սեղան գցելու համար հավանաբար առևտուր կանեն։ Նախագծում նշվում է, որ աշխարհի մի շարք զարգացած երկրներում վճարովի արձակուրդի օրերը ավելի քիչ են, քան Հայաստանում։ Ասեմ, որ նույն եվրոպական երկրներում աշխատաժամանակը օրվա, ասենք, կտրվածքով կամ շաբաթվա աշխատաժամանակը շատ ավելի քիչ է, կարծեմ 36 ժամ է, քան թե Հայաստանում այստեղ 41 ժամ է, դա էլ պետք է հաշվի առնել։ Մի բան է, երբ որ շաբաթվա մեջ 36 ժամ ես աշխատում, մեկ այլ բան է, որ 41 ժամ ես աշխատում։ Համաձայն աշխատանքային օրենսգրքի 158-րդ և 159-րդ հոդվածների ամենամյա նվազագույն արձակուրդի տևողությունը 28 օրացույցային օր է։ Սրան գումարվում է 15 աշխատանքային օր, ազգային տոներ և հիշատակի օրերից, և արդյունքում տարեկան ունենում ենք 43 վճարվող հանգստյան օր։ Այն դեպքում, երբ որ արտադրության կամ աշխատանքի բնույթով պայմանավորված տոնական օրերին աշխատողներ գրավում է աշխատանքի, աշխատանքային օրենսգրքի 185-րդ հոդվածի համաձայն պետք է վարձատրվի կրկնակի։ Արմինե Մաթոսյանի խոսքով սա իսկապես մեծ բեռ է գործատուների համար։ Այդ պատճառով նաև պետք է նշել, որ 14 թվականից ուժի մեջ մտած աշխատանքային օրենսգրքի փոփոխությունները նախատեսվել էր, որ եթե իրար հաջորդող 5 ոչ աշխատանքային տոնական, հիշատակի կամ հանգստյան օրերին աշխատողը ներգրավում է աշխատանքի, այդ դեպքում կողմերի համաձայնությամբ է որոշվում վարձատրության չափը, ոչ թե կրկնակի, այլ չափով։ Սա հենց այն նպատակով էր, որ գործատուի վրա այդ մեծ բեռը թեթևացրի։ 2017 թվականի փետրվարի 1-ից ուժի մեջ կմտնի Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում տեղ գտած նոր իրավակարգավորումը հարևանային իրավունքի վերաբերյալ։ Թե ինչ իրավունքներ և պարտականություններ կունենան միմյանց հանդեպ հարևանները, մանրամասները և Գենիա Համբարձումյանի ռեպորտաժում։ Հարևան են համարվում այն անշարժ գույքերի կամ հողամասերի սեփականատերերը, որոնք իրար վրա ազդեցություն ունեն։ Քաղաքացիական օրենսգրքով նախատեսվում է, որ հարևանները պետք է հանդուրժեն և ընդունեն մյուս հարևանի կողմից գոյություն ունեցող այն ազդեցությունը, որը թույլատրելիի սահմանում է։ Ցանկացած հարևան պետք է ողջամտորեն իր կողմից ամեն ինչ անի, որպեսի հնարավորինս քիչ անհանգստություն պատճառի իր հարևանին, և մյուս կողմից էլ նաև պետք է համապատասխանաբար հանդուրժի այն ուրեմն ծուխը, անհանգստությունները և ձայները և այլն, որոնք բնականոն գործընթացից են բխում և որոնք չեն կարող չլինել պարզապես։ Օրենքը կարգավորումները նախատեսել նաև այն դեպքերի համար, երբ հարևանի պատճառած անհանգստությունը թույլատրելի սահմանից դուրս է, սակայն ողջամտորեն չի կարող վերացվել։ Օրենքը նախատեսում է նաև, որ եթե այդ անախորժությունը, եթե այդ ազդեցությունը թույլատրելի սահմանից վեր է, այսինքն այնքան շատ է, որ չափից դուրս անհանգստություն է պատճառում հարևանին, սակայն ողջամտորեն չի կարող վերացվել, ապա հարևանը կարող է փոխհատուցում պահանջել նման անհանգստություն պատճառողից, սակայն փոխհատուցման չափը և կարգը որոշվում են կամ նրանց ուրեմն փոխադարձ համաձայնությամբ, կամ փոխադարձ համաձայնության բացակայության դեպքում դատական կարգով։ Օրինակ, եթե քաղաքացին
քաղաքացու առուն մի ուղությամբ գնում է եւ վնասում է հարևանի հողամասը, հարևանը նրան նախազգուշացում է անում, ասում է դու ինձ վնաս ես տալիս եւ նա պարտավոր է կանխարգելիչ միջոցներ ձեռնարկի կամ չվնասի հարևանի հողամասը կամ էլ հատուցի վնասները։ Չէ, արդեն Մխիթար Գոշի դատաստանագրքում այդ մասին գրված է։ Փաստաբան Լիաննա Բալյանը նշում է, որ այս իրավունքի օրենսդրական կարգավորումը անհրաժեշտություն էր դարձել։ Այժմ հնարավոր է լուծել մի շարք խնդիրներ առանց ոստիկանություն դիմելու։ Քենսի Մոլնակով ասեմ, որ գիշերը 1-12-ից կամ 1-ից հետո վերևի հարևանը երաշտություն է միացնում և փաստորեն խախտում է հարևանների հանգիստը։ Դե մենք անհարմար ենք զգում, չէ՞, հոչենք դիմելու ոստիկանություն կամ համապատասխան մարմիններին, լռում ենք, որովհետև հարևան են, չեք կարող բողոքել։ Օրենքը կարգավորում է նաև այն դեպքերը, երբ թփի ծառի ճյուղերն ու արմատները տարածվել են դեպի հարևանի տարածք։ Նման դեպքերում հարևանը կարող է պատշաճ ծանուցել, ուրեմն իր մյուս հարևանին, պատշաճ ծանուցման տակ հասկանում ենք պատվիրված նամակ նրան ուղարկել և նրանից պահանջել հեռացնել այդ ճյուղերը կամ արմատները։ Եթե նա ողջամիտ ժամկետում իր պահանջը չկատարի, արդեն կարող է ձեռնամուխ լինել ինքնուրույն դրանք հեռացնելուն, կտրելուն և իր հողամասից այսպես վերացնելու։ Իսկ եթե հարևան տանը հողամասում ոչ ոք չի ապրում կամ անհայտ է այնտեղ ապրողի փաստացի բնակության վայրը, ապա օրենքը թույլ է տալիս անձին անմիջապես վերացնել այն անհանգստությունը, որն իրեն պատճառվում է։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք, իրազեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք։